Ստակերտներին, Դասխեր Արուսյակ Կարապետյան։ Պատրաստական խելացի աշակերտ, տաղանդաշատ երիտասարդ, դասարանի համ հոտը։ Միլենա, ապագա ֆինանսիստ, գիտելիքներով հարուստ, ինտելեկտուալ, նպատակասլաս համեստ աղջիկ։ Հայք, չնայած երկրում չէ, միշտ կլինի մեր սրտերում։ Վալենտինա, շատ զբաղված է, գիշերցերեք պարապում է աշխատասերը ու շատ գործ ունի։ Ալբերտ, ունի շատ հանգիստ բնավորություն, բայց նվագում է շատ անհանգիստ գործիքի վրա։ Դավիթ, խելացի է ընկերասեր և ուժեղ տղա, կորյուն, միշտ տապում է, բայց երբեք չի աջողում ժամանակի մեջ տեղավորվել։ Սվետա, համեստ գեղեցկուհի բարի ու աշխատասեր։ Տաղանդավոր նկարչուհի ու լավ դասընկերուհի։ Ռուդոլֆ, չնայած նրան, որ շատ է բացակայում դասերից, միշտ ներկա է դասարանական անցուդարձի։ Սուսաննա, լավագույնը ստիրապետում է ֆիզիկա առարկային և այդ դասաժամից ոչ մի բացակա չունի։ Մովսես, նախաձեռնող, բանիմաց, կազմակերպված, միշտ ներկա։ Թամարա, շփվելես գեղեցկուհի, պարտաճանաչ աշակերտուհի, հրաշալի ընկերուհի։ Սարգիս, բարի ընկերասեր, միշտ խառը։ Աշխեն, խոսքը։ Կազմակերպչական բոլոր հարցերը։ Համես թե ու հոգատար։ Բարի այսօր լույսը և բարի լույս է այսօր։ Լուսացել է պայծառ մի առավոտ, ոգեշնչված ցողը բարձրացել է մինչև երկինք։ Այս առավոտի մեջ և լույս կա և գալի։ Լույսն այսօր կանչող է, խոսքը երդումի, երկը կարոտի ու բաժանման։ Լուսեղեն ու տոն
շարունական է առավոտն այսօրվա հուզառատ։ Այսօր այս բեմից կհնչեն խոսքեր, որ միշտ են ունեցել մեր մտքում։ Այսօր զգացմունքները տեղ կտան։ Այսօր հնչյուններն ու բառերը ուղղակի կվազեն մեր բերանից, հյուսելու համար այն առասպելը, որը մեկ անուն ունի, մեկ հասցեատեր, ուսուցիչ։ Սիրելի ուսուցիչ, սիրելի դպրոց, որքան հիշողություններ ունենք ձեզ հետ կապված, մի ամբողջ կյանք, հիմա մեկի կարդանում են հիշողություններս, մի անսովոր զգացողությամբ համակում սիրտս։ Չէ, երազ չէ, իրականություն է, եւ այդ հեքիաթային իրականության բոլոր էջերում դուք կաք, ուսուցիչ։ Եվ ես հաստատ գիտեմ, որ դուք միշտ լինելու եք այդ բարի սերնացանը, որը անվերջ անունացորդ նվիրում է ու նվիրում, առանց սպասելու, առանց հատուցման նվիրում է ինչքան կարող է։ Չէ, որ հենց դուք էիք, որ առաջին անգամ է ձեռքս բռնեցիք ու տարակ այդ զարմանարաշ ու հեքիաթային աշխարհը։ Այդ աշխարհը ինձ համար դարձնելով հույսի, հավատի կաճառ, տուն, հայրենիք, սովորեցրիք դառերը Մեստրոպյան, երգը երազի, խոսքը հավատի ու սերը ու սուրճի, ծնողի, տան, հայրենիքի։ Հիմա անցել ենք մի մեծ ճանապարհ, ու այդ ճանապարհն անհարթ անցնելու համար ձեզ ենք պարտական, սիրելի ընկեր Ստեփանյա։ Բացարենք բարի, խիստ կարգապա ու միաժամանակ ներողամիտ բնավորության գծեր, անչափ զայրանալ երբ դպրոցում ինչ որ բան կարգին չէ, և ուրախությունից սավանալ երբ որևէ աշակերտ հաջողություն է գրանցել։ Այս ամենը մենք տեսել և զգացել ենք մեր սեփական աչքի վրա, և հասկացել, որ դպրոց և մենք շատ թանկ ենք ձեզ համար, իսկ դուք նույնքան թանկ ձեզ համար։ Սիրելի ընկեր և ուրեմն, այսօր ձեզ ենք ուզում նվիրել մեր սրտի ամրից ու մաքուր սերը, ու ասել, որ ուր էլ գնանք, երբեք չենք մոռանա ձեզ, սիրում ենք ձեզ։ Սիրելի ընկեր Բահրամյան, մենք ձեզ հանդիպում ենք խիստ աշխատանքային թող ու բողում, օգնության ձեռք եք մեկնում յուրաքանչյուր վահի, ապահովում եք դպրոցի ուսումնական մասի անխաթար ընթացքը, այդ պատասխանատու աշխատանքի մեջ միշտ մնում եք բարի ու ներող, սիրառատ ու հրաշալի ուսուցիչ, շնորհակալ ենք ձեզ։ Հոգատարությունն ու սերը զգացել ենք մեր դիպում։ Ամուր Վահան ու պաշտպան ենք եղել մեզ համար։ Սիրով հոգատար ծնողի պես սովորեցրել ճիշտ ապրելու բանաձևը։ Ամեն վայրկյանը ապրելով մեզ հետ, մեզ համար։ Երբեք չենք ուզեցել նեղացնել ձեզ, սիրելի ընկեր Կարապետյան, դա դուք մեզ անցել լավ գիտեք, բայց եթե ինչ-որ բան արել ենք, որ ձեզ սրտով չի եղել, պարզապես ներեք մեզ։ Ուզում ենք, որ միշտ մնաք մեր կողքին, որպես լավ ուսուցիչ, խորհրդատու, մայր։ Եղեցիկ հատպաս մեր դպրոցական կյանքից անցկացրեցինք ձեզ հետ, սիրելի ընկեր Մարինե Սահակյան, դուք մեր մեջ շատ բարի ու դրական որակներ ներարկեցիք, որի համար երախտապարտ ենք ձեզ։ Երկար ու դժվար ճանապարհն անցնելու համար ձեզ ենք պարտական, սիրելի ուսուցիչներ, դուք երթյալ ուխտավորի նման անկրկունջ անցել եք մի դժվարին ճանապարհ, բայց պատվավոր, այո պատվով եք կրում ուսուցչի անունը, դուք իսկական մաշտոցականներ եք։
ձեր հավատարիմ բարեկամ ուսուցչին, ուրեմն շտապեք Հովտաշատի միջնակարգ դպրոց։ Եթե ուզում եք ստանալ ծով գիտելիքներ, հոգատարությամբ ու սիրով անբարված, ձեզ սպասում են Հովտաշատի միջնակարգ դպրոցում։ Եթե ուզում եք ստանալ ռազմահայրենասիրական դաստիարակություն, հայրենասիրություն, հայրենապաշտություն, տեղեկատվական տեխնոլոգիաներով հարուստ գիտելիքներ, դուք կգտնեք Հովտաշատի միջնակարգ դպրոցում։ Իրապետելու, օտար լեզուներ լավագույնս հյուրացնելու համար դիարկե շտապեք Հովտաշատի միջնակարգ դպրոց։ Կարգապահ օրինապահ աշակերտ լինելու համար հասցե Հովտաշատի միջնակարգ դպրոց։ Լավագույն ուսուցիչները Հովտաշատի միջնակարգ դպրոցում են։ Ծափահարենք նրանց համար և մաղթենք նրանց դեր երկար, երկար ստեղծարկող Չեղեք սիրելներս, իսկ մենք դեռ կվերադառնանք ավելի հասուն մտքերով, կխոնարհվենք ու կասենք. Շնորհակալ ենք, սիրում ենք ձեզ։ Այո, լավագույն ուսուցիչներն իմ ուսուցիչներն են։ Հետադարձ հայացքի մղում իմ անցած ճանապարհին և այնտեղ ձեզ բոլորին տեսնում եմ։ Դուք մեզ սովորեցրել եք ճիշտ ապրել։ Շնորհակալությունս եմ ուզում հայտնել Հովտաշատի միջնակարգ դպրոցի տնօրինությանը, ուսուցիչներին, բոլոր աշխատողներին, նրանցից յուրաքանչյուրն իր ներդրումն ունի իմ անցած այս 12 տարիների մեջ։ Շնորհակալ եմ, սիրում եմ ձեզ։ Տարիներ գլորվեցի, պատանին մեզ դարձրեցի։ Ես ու դու ունենք մի պարտություն, իմ ու դու դպրոց երջանկություն, հարացած մի խնդրանի, ուրախ ենք ես խնդրի։ Դպրոցի ճանապարհ, այսօր երախտիքի և սիրո խոսքեր տվել նաև դավեճում ստաց բոլոր հայրերի համար։
եւ առասար այդ հայրը։ Դուք այնքան զորեղ եք, այնքան հոգատար, այնքան բարի եւ այնքան ազնվող հայրենասեր, չէ՞ որ ես դուք եք մեծացնում դաստիարակում այս զինվորի ծառայեք բոլոր հայրերի համար։ Տանելով ձեր հոգու սերն ու ջերմությունը, որ մեր սրտում միշտ արագ լինի,
որ կարողանան կյանքի կապիկներում հաղթահարել մեծ ու փոքր փորձությունները, երջանկության հետ թևանցուկ անցնել բոլոր խաչմերկները։ Այո, գնում ենք, որ կերտենք արշալույսները հայոց աշխարհին, գնում ենք մեր մեջ ամբարված ձեր արևն ու լույսը տանելու, գնում ենք, որ ապացուցենք մեր ինքնության, մեր տեսակի, մեր գոյի առեղծվածը, գնում ենք, որ ձեր տված գիտելիքների, իմաստության, հմտության ուժով կառուցենք ու նորոգենք, շենացնենք ու ծաղկեցնենք։ Այսօր քան երբևէ հասուն երիտասարդ է հարկավոր մեր երկրին։ Մենք հավաստում ենք, որ իդեմս մեզ Հայաստան ունենալու է խաղաղ և պայծառ ապագա։ Նայեք մեզ, մեր աչքերի մեջ արև շողում են խաղաղության լույսերը, մեր մտքերը պայծառ են և հասուն, մեր ոգին խաղաղատենչ, բայց և հզոր, դե ուրեմն, սպասեք, որ հենց մենք ենք ամբողջ աշխարհի լսելի դարձնելու հայի անունը, հայ հաղթական ու չպարտվող տեսակը, դե ուրեմն, թող ցնցա հայոց աշխարհը, թող երջանկությունից փայլեն հայոց մայրերը, թող խաղաղ լինի հայոց երկինքը և լուսավոր հայոց սահմանը։ Thank you.
դպրոցական կյանքի վերջին զանգը, որն ազդարարում է նոր կյանքի սկիզբ։ Ժամանակահատվածում, երբ վտանգված է մեր երկրի սահմանները, այսօր դուք եք մեր սահմանների տերը, սիրելի տղաներ, սիրելի իմ շատ սիրելի շրջանավարտ տղաներ ջան, ես խոնարհում եմ ձեր առաջ, դուք այ հնչեցնում եք անթալ, մենք խոնարհում ենք ձեր առաջ, մենք խոնարհում ենք ձեր առաջ, ես խոնարհում եմ բոլոր մեր տղաների, ովքեր սահմանում են, ովքեր նահատակված են, ովքեր պիտի գնան հսկելու մեր սահմանները, ես խոնարհում եմ ձեր առաջ, ուզում եմ, որ դուք անփորձանք խաղաղ երկնքի տակ ծառայեք, ձեր բախտը տակ մեր հայրենիքին ու ետ վերադառնաք, ուրախացնեք ձեր մայրերին մեզ բոլորիս։ Ուզում ենք միայն ու միայն ուրախություն լինի բոլորի ընտանիքներում։ Մի քիչ շատ եք սովորել, քիչ եք սովորել, բացակայել եք, չեք բացակայել, դա լավ է կարել։ Ուզում ենք միայն ու միայն ձեզ տեսնել, երբ որ պիտի վերադառնաք, դա ասեք, ընկեր Եգորյան, մենք վերադարձել ենք, մենք եկել ենք, ուրիշ ոչինչ չեմ ուզում։ Ուզում եմ բոլորիդ նպատակները իրականություն դառնալ, ինչ որ երազել եք, աչքերը բացեք բոլորը, ու ձեր երազանքները տեսնեք իրականություն, այդ դրանով մեզ ուրախացած կլինեք, մեր սիրելի ուսուցիչներին, ովքեր իրենց մեծ ավանդ ունեն ձեր այսպիսի գեղեցիկ մարդ տեսնելու գործում։ Շնորհակալ ենք մենք բոլորից, մեր սիրելի հրաշ կոլեկտիվից, ովքեր ազնվիրաբար առանց տրտնջալու կատարում են իրենց դժվարին աշխատանքները։ Ինչու եմ ասում դժվարին, որովհետև այսօր մեր աշխատանքները կրկին է դժվարացել։ Հովտաշատի միջնակարգ դպրոցը աշխատում է այլ ֆորմատով։ Եթե մարդիկ աշխատում են, գնում են առավոտյան իրենց աշխատանքին, վերադառնում են կեսօրին տուն, ապա մեզ համար դպրոցը սկսվում է առավոտյան, ավարտվում է ձմռան օրերին, նաև իրար բարիգիշեր ասելով։ Ինչքան ենք իրար բարիգիշեր ասել, ծիծաղել այդ բառի համար, բայց այդպես է։ Ուզում եմ հաջորդ ուսումնական տարում, տղաներ ջան, երբ որ դուք կլինեք Հայոց բանակում, այնտեղից ուրախանաք և կվերադառնաք մեր սիրելի հարազատ կրթոջախում։ Ուզում եմ բոլորին տեսնել առողջ, անհոգ, խաղաղ հայրենիքում։ Մեր հայրենիքը շատ լավն է, սիրեք մեր հայրենիքը, երբեք թող մտքներին չլինի հայրենիքից հեռանալը, միայն գնացեք շրջակայության, ես դա եմ ձեզ ցանկանում։ Ցանկանում եմ մեր սիրելի շրջանավարտներին, ովքեր մեր կողքին չեն, այսօր այստեղ չեն, Տիգրան ջան, Լևոն ջան, Հայկ ջան, մենք ձեզ կարոտում ենք, սիրում ենք, շուտ ձեր վերադարձն ենք ուզում, այդպես է, չէ։ Մի փոքրիկ առանձնացրել ենք, կարծում եմ իմ հետ համաձայն կլինեն մեր սիրելի շրջանավարտները, ուզում ենք այսօր պատվոգին հանձնել 12-րդ Ա դասարանի աշակերտուհի Էլիա Տիգրանի Խաչատրյանին, առարկայական օլիմպիադաներում հաջողություն ունենալու համար։ Մենք հպարտ ենք քեզանով, Էլիա ջան, ոչ միայն որպես աշակերտուհի, այլ նաև դաստիարակված մարդ, շնորհակալ ենք քո ուղեղին։ Հաջորդ հավասարության սկզբունքը պահպանել ենք, կարծում եմ, ամեն մեկից մեկ-մեկ, բոլորդ էլ արժանի եք պատվոգրերի, բոլորը, իմ սրտի պատվոգրերը բոլորը ձեզ, բոլորի, հավասար։ Հովտաշատի միջնակարգ դպրոցի 12-րդ Բ դասարանի աշակերտուհի Միլեն Արամի Օսմանյանին ողջ ուսումնական տարվա ընթացքում բարձր առաջադիմություն ցուցաբերելու համար և իր հրաշք տեսակով օրինակ լինելու համար, ապրես միլանը։ Հաշվետվություն չ
չգիտեմ, բայց մի փոքր առանձնացրել եմ։ Ես ուզում եմ նաև մեր սիրելի կոլեկտիվից, մանկավարժներից իրենց հասած հաջողության համար պատվոգրեր հանձնել։ Ուզում եմ հանձնել պատվոգիր Անահիտա Դանելյանին, ռուսաց լեզվի օլիմպիադայի տարածքային փուլում հաջողություն գրանցած աշակերտ ունենալու համար։ Շնորհավորում եմ, ընկերներ։ Մեր դպրոցի հայոց լեզվի և գրականության ուսուցչուհի Քրիստինա Հարությունյանին հայ գրականության օլիմպիադայի տարածքային փուլում հաջողություն գրանցած աշակերտ ունենալու համար։ Շնորհավորում եմ։ Մեր դպրոցի անգլերենի ուսուցչուհի Լաուրա Բաղդասարյանին անգլերենի օլիմպիադայի տարածքային փուլում հաջողություն գրանցած աշակերտ ունենալու համար։ Շնորհավորում եմ։ Մեր ռազմագիտության ուսուցիչ ընկեր Հարությունյանին եմ ուզում հատուկ շնորհակալություն հայտնել և պատվոգրի արժանացնել այսպիսի հայրենասեր սերունդ դասիրակելու համար։ Շնորհակալ եմ։ Մեր սիրելի ընկեր Միրզոյանին հայ գրականության օլիմպիադայի մարզային փուլում հաջողություն գրանցած աշակերտ ունենալու համար։ Կարծեմ իմ հետ իմ հարգելի, սիրելի կոլեկտիվը, մանկավարժական ողջ անձնակազմը համաձայն կլինի հանձնելու շնորհակալագիր ընկեր Այվազյանին։ Ընկեր Այվազյանը մեզ լքում է։ Բայց մեր կողքին եմ, քանի որ մենք ուզեք չուզեք ձեր դպրոցում ենք, գայի դպրոցում ենք, ձեզ ամեն օր ենք տեսնելու, ընկեր Այվազյան, ձեր մարդ տեսակի համար եմ ուզում շնորհակալություն հայտնել, ձեր հրաշք տեսակի համար։ Գործունեությունը սկսելուց գրեթե մենք համահունչ սկսել ենք այդ տարիներին, որպես ես դասվարդ ու որպես ռուսերեն ուսուցիչ, հետո փոխտնօրեն, դու կազմակերպիչ և հետո ձեր տնօրենը, երբևէ դու ոչ մի անգամ խոչընդոտ չստեղծեցի, ապրես դու, ընկեր Այվազյան։ Միջնակարգ դպրոցում աշխատող, ցանկացած աշխատողներից, սկսած հավաքարարից, դրնապանից, խոհարարից և իմ սիրելի ուսուցիչներից, ովքեր որևէ անգամ այդ դժվարին օրերին երբևէ չտրտնջացին, իրենց աշխատանքը պատվով կատարեցին, ունենք բոլոր առարկաներից մենք հաջողված աշակերտներ, որոնք շնորհիվ մեր սիրելի ուսուցիչներին, շնորհակալություն ձեզ, որ կաք ապրում ենք Արարատի հրեասին։ Ուզում եմ շնորհավորել ընկեր Կարապետյան հատուկ ձեզ, բազմիցս դուք սերումներ եք ճանապարհել կյանք, ես որպես տնօրեն արդեն ձեր երրորդ շրջանավարտներն են իրենք, ձեզ շատ սիրում են և աշակերտները, և քո կոլեկտիվը, ապրեք ձեր լավ դասեք լինելու համար։ Սիրելի շրջանավարտներ, այսօր մենք մեր ընթացքը շարունակելու ենք, ես շնորհակալ եմ ու վստահ եմ, որ իմ խոսքը երբևէ քննարկման չէր արժանանա և այսօր դուք արժանացաք իմ գովեստին, ապրեք տղաները, որովհետև չհնչեցրեցին առավոտյան շուտ
ավտոմեքենայի ազդակները, երաշտությունը բարձր, ես ասել եմ ու միշտ ասում եմ, մեր տղաները ապրում են մեր սրտերում, պարտավոր ենք հարգել նրանց ցանկացած վարկյան, այսօր… Նահատակված տղաների շնորհիվ է, որ մենք այսօր կարողանում ենք ձեզ հետ ուրախանալ մեր դպրոցում։ Մեր դպրոց եմ ասում, մեր գյուղն է, մեր դպրոցն է սա, քանի մենք չենք տեղափոխվել մեր դպրոցը, սա համարում ենք մերը։ Շնորհակալություն եմ ուզում Էդգար ջան հայտնել համայն կապետարանին մեր կողքին լինելու ցանկացած հարցում աջակցելու համար։ Շնորհակալ ենք, կփոխանցենք մեր խոսքերը։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել ծնողական համայնքին, այսպիսի գեղեցիկ ձևավորման, մեզ ամեն ինչով աջակցելու, մեր կողքին լինելու համար, ապրեք ծնողներ, շնորհակալություն։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել, հատուկ շնորհակալություն հայտնել ընկեր Հովհաննեսյան ձեզ, ձեր վաստակաշատ ավանդի համար, ձեր վաստակը բոլորիս գործում կա, ապրեք, մեր կողքին եք, միշտ առողջ եղեք։ Դե հիմա մեզ բարի երդ, նկարվում եք, նկարահանվում եք, ինչ ուզում եք, ուրեմն ժամը երկուսին, դուք շարժվելու եք, գնալու եք ձեր դասղեկների հետ, ես կմիանամ ձեզ։ Մենք աշխատելու ենք, տեսեք ինչպիսի լավ կոլեկտիվ ենք, այս ուրախությունից հետո մենք գնալու ենք երկու դպրոցներ և շարունակելու ենք մեր աշխատանքը։ Շնորհակալություն բոլորին։ Պիտի գնամ մնակ բարո։ Thank you.
վերջին, վերջին զանգի Այն գալիս է ու դառնում են հուր Մեր ուրախ սեպտեմբերները Ուսուցիչն ու ընկերները իմ Ինձ թանկում է տերի Անհամբեր սպասում ենք մենք կաչին վերջին զանգի Շվար դասերը մեր կյանքի Էլ ոչ հոգ չի հուշելու մեզ Կարոտով եմ հիշելու ես հին Օրենանգի Արցունքներ մեր աչքերում Ծիծաղի հետ խառնված Զանգնեղող ընջում Մեզ արդեն կանչում ախ Միթե սա երազերու Միթե էլ չենք վազելու Դեպի դպրոց տանող Այն նեղ ճանապարով Իմ դպրոց մնաց բարով Իմ ու քո անվան տարեր Սրտի կմնան միշտ այն նստարանի Որը մեր սիրովը կաներ Ախորերը այդ չկանելու Չեմ վերադարնալու Կծնվի ուրիշ մի սեր այն ույն դասարան շատ տխուր է, չգիտենք թե կյանքը ուր է մեզ դեր տանելու Արցունքներ մեր աչքերում, ծիծաղի հետ խառնված ծանգնեղող անջում կյանքն է մեզ արդեն կանչում ախ մի տեսա երազերում, մի թե Դեպի դպրոց տանող Այն նեղ ճանապարով Իմ դպրոց մնաց բարով Ամեն բան կյանքում ունի Եվ սկիզբ և վերջաբան Մանկության ու դպրոցի ճամփար Kyankne mez arten kantsuma